հովիտներում կհասնի մինչև 28-29 աստիճան։ Շիրակում, Կոտայքում, Գեղարքունիքում, Արագածոտնի մարզի լեռնային շրջաններում միջին ամսական ջերմաստիճանը սպասում է 6-8 աստիճան, որը նորմայի սահմաններում է։ Լոռիում այն կհասնի մինչև 10 աստիճան, Տավուշում մինչև 12-13 աստիճան, Վայոց Ձորի հովտային շրջաններում մինչև 14, լեռնային շրջաններում մինչև 8-10, լեռնային շրջաններում մինչև 7-8 աստիճան։ Սյունիքի մարզում հովտային շրջաններում այն կլինի 13-15 աստիճան, ասեմ, որ մեղրին մեր այն տարածքներից է Սյունիքի հովիտներում, երբ հոկտեմբերին դեռևս ջերմաստիճանը ամբողջ ամսվա ընթացքում դեռևս ամառային 15 աստիճանից ցածր չի, և հոկտեմբերը կարելի ասել դեռևս այստեղ մինչև հոկտեմբերի վերջ կլիմայական ամառը շարունակվում է։ Երևանում միջին ամսական ջերմաստիճանը սպասվում է 13 աստիճան, որը նորմալ սահմաններում է, իսկ ահա այս տարվա հոկտեմբերի տեղումները ընդհանուր ամբողջ հանրապետության տարածքում սպասվում են նորմալ պակաս։ Սա առանձնապես մեծ, այսպես ասած, բացական ազդեցություն հուսանք որ չի թողնի, քանի որ սեպտեմբերին տեղումները շատ էին, բավականին շատ էին, և հողում բավականին մեծ խոնավության պաշարներ կան։ Այսքանը, եթե հարցեր կան, խնդրեմ։